5-րդ դասարանից սկսած սովորել եմ Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցում, հետո ուսումս եղբայրների հետ շարունակել եմ 29-ում։ Ես իրենց հետ ծանոթացել եմ 5-րդ դասարանից ու մենք մինչև հիմա ընկերություն ենք անում։ Նրանք ըստ երևույթի այն մարդիկ էին, ում հետ 5-րդ դասարան լիներ, թե 11-րդում, խոսելու ընթացքում ամեն անգամ դու կարող էիր հասկանալ, որ նրանց կրթության ու զարգացվածության մակարդակը այնքան բարձր է, որ իրանք դպրոցի հետ տված ինֆորմացիան էլ են չարաշահում։ Իսկ նրանց, այսպես ասած, պահվածքի հետ կապված, թե հանրույթը ինչ է ասում, նրանց պես խաղաղություն սիրող, նրանց պես ոչ կռվարար անձեր պետք է իրականից ման գալ, քանի որ ընդհանուր ընկերության ընթացքում, թե միջնակարգ դպրոցում, թե հավաքում, բազմիցս էստեղ նկատել եմ, տեսել եմ, թե ինչպես ուրիշ տղաները փորձել են ինչ-որ կռիվ հրահրել, բայց նրանց խոսալու ունակությունների շնորհիվ, նրանց ոչ կռվարար լինելու շնորհիվ նրանք դուրս են պրծել, չեն կռվել այդ մարդկանց հետ։ Ու այն փաստը, որ երեկ մենք իմացանք, որ իրենց կալանավորել են տենց բանի համար, մենք ամեն մեկը զարմացած էինք, քանի որ նրանք այն երկու անձն էին մեր դասարանում, որից անհնար էր սպասել ինչ-որ դաժե ամենափոքր խախտումը կամ ամենափոքր միջադեպը։ Իսկ ինչը կապված է նրա հետ, թե իմ կարծիքով ինչի են նրանց կալանավորել, նրանց ձերբակալել, նրանց գործողությունների մեջ ես ինչ-որ անօրեն բան չեմ տեսնում, իմանալով իրանց և շատ մոտիկից խոսալով նրանց հետ և ծանոթ լինելով, ես չեմ պատկերացնում ինչ տիպի պետք է մարդիկ այդտեղ հրահրեն կոնֆլիկտը, որպեսզի նրանք այդպիսի բան անեն, քանի որ նրանք այն մարդիկից են, նորից կրկնեմ, որոնք կյանքում չէին կռվի ամենամեծ թե փոքր թեմայով։ Իսկ քաղաքական առումով իրենք ինչ-որ դիրքորոշում կամ Ես իրանց հետ այսքան ժամանակ շփվելով կյանքում չեմ լսել, որպեսզի իրանք ինչ-որ քաղաքական առումով քաղաքական ուղղվածություն ունենան կամ ինչ-որ կուսակցության անդամ լինեն, դա ավելին ասեմ, նրանց դեպքում ավելի անհավատալի է, քանի որ նրանք ինքներս լինելով ավելի խելացի, ավելի կրթված, քան ես իմ կարծիքով, ցանկացել են իրենց ուղղությունը, իրենց սովորելու ուղղությունը զատ քաղաքականությունից պահեն։ Իմ կարծիքով դա ընդամենը այն միջադեպն է, երբ որ մարդկանց բրդելով չեն թողել աղոթեն ու հետո էլ ձերբակալել են նրա համար, քանի որ մարդ փորձել է իր դիրքը պաշտպանի, փորձել է չթողի ուրիշների հանդեպ ինչ-որ տիպի բռնություն կիրառի։